Ոչ թե հայրս։ Ես ուզում եմ այդ հարցը տալ, արդյոք հաշտարարի դերում առավելապես այսօր կինն է, թե ամուսինն է ձեր ընտանիքում։ Որովհետև լինում են, չէ, հասունացած կոնֆլիկտներ, որ պետք է սա հրաբուխի պես ժայթքեն եւ պետք ուղղակի ժամանակին խոփը կափարի չդնեն։ Նազեն, հիմա որ ասեմ, բան պիտի հնչի, երևի շատերը այդ հերոստացույցի արչեվ նստած պիտի ասեն, լավ մի չափազանցրու, բայց մեզ մոտ մեծ կոնֆլիկտներ որպես այդպիսին փայտ չկա, ստեղ թութու անենք, չեն եղել եւ ես դժվարանամ պիտի հիմա ձեզ ասել, թե ով է ավելի հաշտարարը, բայց որ Տիգրանը էմոցիոնալ է, դա ակնհայտնի է բոլորին, որ ես էմոցիոնալ մարդ եմ, դա էլ հայտնի է, բայց երկու էմոցիոնալ դա չափազանց շատ է, դա էլ հայտնի է, երկու ձի առավել, երկու հրեղեն ձի էլ մի տան մեջ, դա սարսափ է, եւ ես ինքնակամ վերցրել եմ իմ վրա այդ բեռը, մի քիչ ավելի ամեն ինչում զսպությունը բանան է, զսպել ամեն ինչը, ոչ թե Տիգրանին, այլ ընդհանրապես տան էս բանը մի քիչ ավելի զուսպ պահել, եթե նույնիսկ մի բան է եղել, որին նույն ռեակցիան է ինձ մոտ, ես շատ հաջող դա իմ մոտ ստացվում է եւ բնական է, այո, տարիների ընթացքում մշակման ենթարկված, ես ասում որ ոչինչ, ինչ անենք, այդպես եղավ, այդպես էլ պիտի լիներ եւ մենք ընդհանրապես անցնենք այս էջի վրայով եւ անցնենք առաջ, ու մենք արդեն սովորել ենք դրան, Տիգրանը դրա մեջ հարմարավետությունը երևի գտել, արդեն գիտի, որ ինքը հիմա մի բան կանի, ես կողքից կասեմ, ոչինչ, հիմա ամեն ինչ լավ է, կանցնենք առաջ, ու ամեն ինչ այսպես բան բեմադրված, ոնց որ այդ բանը ինքը իրանը կանի, ես հիմա կասեմ, ու մենք կգնանք առաջ, հա, մի քիչ թատրոնը շատ է, բայց ոչինչ, բայց կարևորը վտանգավոր չի, հետո վտանգավոր չի, այո, լավ խաղ է, գեղեցիկ, ձեր պսակադրությունը հիշում եք այսօր եւ եղել է արդյոք, եղել է, իհարկե եղել է, բարձրավոր հիշում ենք եւ այսպես դե որ եկեղեցում եք սակայն Սուրբ Սարգիս, Սուրբ Սարգիսն է մեր եկեղեցին, ուղղակի մերը 88 թվականին էր, մենք ամուսնացել ենք 88 թվականին, ես այդ ժամանակին որ գնացել եմ դպրոց, 88 թվականին հունվարի 30-ին մեր հարսանիքներ, ինչ հետաքրքիր օրեր եք ընտրել, 30-ին եւ մենք ամուսնացանք, հարսանիքը եղավ 12 թե 13 օր հետո, առաջին միտինգը եղավ Ղարաբաղի շարժման, այո, Ղարաբաղի մեր արցախյան շարժումը սկսվեց փետրվարի 12-ին, թե 10-ին, մեր ընկերները նույնիսկ հումոր էին անում ես հետ, ասում էին, ես ինչ, դուք ամուսնացաք, ամեն ինչ խառնեցի իրար, գուցե պետք չէր, բայց մեր հարսանեկան այդ արարողությունը, ես իմ ցանկությամբ, կարծում եմ Մելին էլ դրան համաձայն էր եւ բնականաբար մայրս եւ Նելի ծնողները, բայց իմ ցանկությունը էր առաջին հերթին, որպեսզի տանը լինի այդ արարողությունը, ես ուզում եի հենց տան մեջ լինի, ոչ մի սրահ, ոչ մի այդպիսի ուրիշ ինչ-որ վայրում, գեղեցիկ ավանդույթը ոչ մի տանը, այո, չէ, բայց լավ է, շատ լավ է, դե մեզ ինչ, մենք ոչինչ ստեղյակ չէինք, ոչ մի հոգս մեզ վրա չկա, առանձնապես հոգս չկա, պետք է գեղեցկանալ եւ ներկայանալ եւ մտերմիկ էսպես ավելի միջավայրում անցավ, այսինքն այն ամենահարազատ, ամենամտերիմ մարդիկ էին, այնպես չէր էլի 500 հոգի, 600 հոգի, չգիտեմ ինչպես, դրա համար էլ ես ուզեցի տանը անել, դա տանը եղավ այդ արարողությունը, 60-70 հոգի երևի թե մարդ էր, այնտեղ առանձնացավ այն փաստը, որ Նելին, կարելի է ենթադրել, որ դուք մեծ տուն ունեք, բավականին ավելի մեծացրել էինք, որտեղ ամեն ինչը դատարկվել էր, վերջը պատրաստել էինք ամեն ինչ, Նելիս գեստը շատ գեղեցիկ էր եւ կոշիկ, եւ այդ պատմությունը, որ կոշիկը դա ոնց կարողա չհիշվի էլի, այդպիսի բան, այն ապսեները, որ դրա դեմ կոտրում են, այո, կոտրում են, չէ, մենք մտնում էինք իրար հետ, Նելին այդ կոշիկով խփեց այդ ապսերին, մեկ, երկու խփեց, չէր ջարդվում ոչ մի, երրորդը խփեց, ջարդվեց կոշիկի այդ կրունկնել հետը, ջարդվեց, ու բոլորն ասին վատ նշան է, մեկն ասեց վատ նշան է, հանի մի ուրիշ կոշիկ, մյուսն ասեց թող մնա չհանեք, այն մեկն ասեց եկի կես անենք, մյուսն ասեց այն անենք, խառնվեցին իրար, վերջը, հա, վերջը ինչ արեցին, վերցեցին կոշիկ, ինչ որ մեկը վազեց տարավ կոշկակարի մոտ եւ վերեցին 21 տարին, ասի 20-ն անցել է, չէ արդեն, այո, լավ նշան չի, չգիտեմ ինչ նշան չի, 21 է եւ շատ կարեւոր, 21-ը մեծ համակարգ օթիվ է,
21-ին նաև մեր անկախության հռչակման կարևորագույն օրերից է, այնպես որ ցանկացած դեպքում 21-ը երջանիկ է, արդեն անցել ենք այդ կոտրված գրունկը։ Ընդհանուր առմամբ, եթե ամփոփենք այսօրվա մեր զրույցը փոքրիկ ընտանեկան, Մանուլիկ, հոգնելես արև, եթե այսպես նայենք Մանեն, Անին, ձեր կյանքը, թատրոնում ձեր ստեղծած ծնած փոքրիկ երեխաները դերերի տեսքով, հա, որն է երջանկության մեխանիկան, որով կարող է ընտանիքը առաջնորդվել և լինել երկարակյաց ու երջանիկ։ Այ, չգիտեմ, գիտես, թեորիան ես չգիտեմ, պրակտիկայում ես կամ, բայց թեորիայում դժվարանում եմ ասել, ինձ թվում է երջանկությունը դա հոտ ունի, համ ունի, դա հոտ ունի, գիտեք, սիրելի օծանելիքի հոտ է դա, երևի ինչ-որ համեղ ճաշի համ է դա, ես չգիտեմ, ինչ ասեմ, երեխայից նոր ծնված, երբ կաթի հոտ է գալիս, սա ունի իր մեջ երջանկության այդ մեխանիկա, ինձ թվում է դա համերից, հոտերից, ինչ-որ վարկյաններից, ինչ-որ իրերից կազմված մի բան է այդ երջանկությունը, որ դու ամեն օր ապրում ես, քիչ թե շատ չափականակով, բայց դու դա ապրում ես, դա թեորիան ինձ համար դժվար է, բայց պրակտիկան քամի ու լավ ունի, ես այն ամեն օր ապրում եմ, մի գուցե այդպիսի մի բան է, չգիտեմ, Տիգրան, չգիտեմ, ես գիտեմ մի բան հաստատ, որ այն մեր կողքին է լինում շատ անգամ, դեր մենք իրեն չենք, չենք ճանաչում իրեն, չենք ճանաչում, չենք ուզում, դրա պատճառներն էլ գուցե հասկանում եմ, որ ինչու մենք իրեն չենք ակնկալում, այն էլի ասած այդ համը, այդ հոտը, դրանք զգացողություններ են, և դրա մեջ ճշմարտություն ենք անում, որ իսկապես ամեն ինչը շատ կոնկրետ է, նույն երջանկությունը կոնկրետ է, ինչպես շատ կոնկրետ է սերը, դրանք օդի մեջ չեն, մենք մեկ-մեկ իրենց օգտագործում ենք այնպես, որ հայրենիքի նկատմամբ սերը ո՞րն է, դա շատ կոնկրետ է, դա իմ բակն է, դա չախտությունն է, դա իմ բակն է, չէ, դա արդեն գործողությունները, թե ինչպես ես արտահայտում քո սերը դեպի հայրենիքը, բայց որ ասում են, ի՞նչն ես սիրում, այ հայրենիքը, այդ ո՞րն է, որ սիրում ես, չէ, այն բակը, այնտեղ որտեղ որ ես ծնվել եմ, այն փողոցը, այն քարերը, այն այդ, չգիտեմ, ցայտ աղբյուրը, հա, այ այդ մուտքը, այ այդ ամեն ինչը շատ կոնկրետ է, երջանկությունը, սերը, դրանք կազմված են կոնկրետ բաներից, շատ կոնկրետ, դա արդեն կազմում է իրենով իսկ հենց այդ կոչված երջանկությունը, մենք, ես կուզեի, որ ուղղակի մենք իրեն ճանաչենք, մենք հասկանանք, որ երբ որ մենք երջանիկ ենք, մենք դա հասկանանք, որ երջանիկ ենք։ Շնորհակալ եմ անչափ, իմ հյուրասրահը այսօր լիքներ դրական, հանգիստ, խաղաղ և բացարձակ հարմոնիկ մի մեղեդիով, եզերի երջանկության մեղեդին էր այդ, և այս փոքրիկ հրաշքը իր, նորից եմ ասում, հարմոնիայով նստած այստեղ, մի վարկյան չդադարեց գործելուց, նա խաղում էր իր արջուկի հետ, Չիբուրաշկայի հետ, նա լսում էր, պատասխանում էր, երբ հարց են տալիս, նա ապրում էր ինքը իր կյանքով, իր փոքրիկ հայրենիքում, իր ընտանիքում, մի այսօրը երկու վաղվան արժե, կարծում եմ սա լավագույն բանաձևերից է, որոնցով կարող ենք առաջնորդվել այսօր, ապրելով, տեսնելով և ճանաչելով երջանկությունը դեմքով, իսկ դեմքը մեկն է, այն ընտանիքը, որը մենք ունենք, և փառք ասո, որ չենք ընտրում այդ ընտանիքը, դա տրվում է ի վերուստ։ Շնորհակալություն, կհանդիպենք կրկին, մեծ հաճույքով այս հյուրասրահում, ինչքան ունենամ հնարավորություն, կհյուրընկալեմ իմ այսօրվա հյուրերին, մնացեք հանրայինի հետ, կհանդիպենք։